Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից ղդիկ շոունը, այսօրվա թեման կոմպ, հեռախոս, զարգացում, մի խոսքով սենց իրավիճակներ։ Ասմա ինչ ֆեյսափը հայտնվեց, ինստագրամը դարավ ծերանոց։ Սմայլիկները ֆեյսափով։ Ոչխարը ֆեյսափով։ Ալյոնկան ֆեյսափով։ Մարդը քնի ձելելա նայ մաս մորես, չեմ ջոգում, քանի տարի եմ քնե, սող ծիրացել են։ Սմա հայտնաբերել եմ նոկյա հեռախոսել եմ միջև մա 70% զայրատկական մեջը։ Թորները հավակվել են, ասմին պապի հելը պար մի ոնց 5-րդ հարգից ընգարում բան չեղավ կեզ։ Հավակվել են, ասում են, արա դու ես մեր գործազրկության պատճառը։ Հատուկ գազօջախներ ֆեյսբուքասեր կանանց համար։ Դրուզյաների ջնջումը։ Samsung Galaxy S40։ Նոր iPhone-ների համար նախատեսված չխոլ։ 3G, 4G, Wi-Fi։ Ասում են, որ Wi-Fi-ի նշանը ստեղից է առաջացել։ Նախնադարյան ֆլեշկա։ Դեպք հնդկական սերիալների ժամանակ։ Պարզվեց, որ տատիկը գաղտնի գործակալ էր։ Սմախ պրես մի ատկգաս, ես յանի ռոբոտի պտիշկեն դնես։ Օրիգինալ զայրադաշնիկ։ Հին մարդ համար մեկ։ Հին մարդ համար երկու։ Իրավիճակ մեր օրերում։ Հետաքրքիր վիկնուչածելներ։ Սմա հեռախոսիս կամերան լրիվ իրան կորցրելա։ Ասմա ժողովուրջան, որ ձեզ խնդրեմ մի կես ժամով դուրս չեք գա ֆեյսբուքից, ուղակի ուզում եմ մենակ մնամ։ Ասմա թիթերը մտնում է տատու սալոն, ասմա որ խնդրեմ մեջքիս մի հատ ստրիպտիզ յորշա չեք խփի։ Մեկը մտնում է տատու սալոն, ասմա աղբերս ես ցելի մեջքիս մի հատ մեծ փիղ խփի էլի։ Մի 15 րոպե հետո ասմա պրծ աղբեր, ասմա էդ ոնց աղբեր, ցելի փիղը 15 րոպեում պրծար, ասմա ադեղացի 3 տարեր էլի։ Մեկ էթումա տատու սալոն, նա կոլկին անում պրծնումա, հանումա մեծ փողա տալի, ասմա աղբեր ես մանր չկա մոտս կլնիս, դա չին մի հատ լուսկի խթեն։ Made in China։ Այս դեպքից հետո նա կոլկա անողին ոչ մեկ չի տեսել։ Ասմա մամ ես չերա արսեմ, ասմա չէ տղա ջան, դու դեբիլ ես։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։